Լևիկ, բայց ասա որ քեշ ադդիխատ ենք անում բրադ։ Էլա սիլմի ախպեր, բուրժուիսկի кайֆ էր էլի։ Բայց ոնց որ նկարում են մեզ։ Ուրա, ուրա, ով է նկարում։ Չէ, լավ, ինձ թվաց թե նկարում են, լավ։ Հա, դե հեշուլ ուղնի մի անի, ախպեր։ Էս քեշ վախտը կտենան, քիթ քթի տված մտեր ենք ջերմը բոլթի ենք տալի, կքյան ակտ կգրեն։ Հա, բախես ոչ, մեհմար անշարբան անենք ուտեմ էլի։ Հետնել կուլտուրական, լվանում ենք նոր ուտամ, ահա։ Ախպեր, ասմեն են ժորիկին մեկ ուսացրել են, զանգենք, ոչ թե նանք ինչա, հալու հարցլենք։ Ժորիկը որն այն կապեշնիկը։ Հա, ես ա ջրիցը դյուսկյամ, մի քիչ ցմակ եմ աժյուրիկյամ, հա զանգել տենամ ինչա անամ։ Հա դե դու սարի զանգի, սրբիչ հետ առաջի ծառից կախարածա։ Ժորիկ ջան, բարի օր ախպեր, լովիկն ա։ Հա, բարի օր լովիկ ջան, աս ախպեր։ Ժորիկ ջան, քեզ մեկ ուսացրել են։ Չէ, չէ մի ախպեր, ես իմ գործին եմ սովորական։ Դե մի երկու կոպեկ փոխտու էլի։ Լևիկ ջան, ճիշտ աշխատում եմ, բայց մինուսով եմ աշխատում ախպեր։ Լավ, լավ, շուլուղ եմ անում, ագերա, վայ։ Գալի չես բանանուտ ենք, տղեկով լրված ենք։ Չէ, չէ, դուք նստեցեք ախպեր։ Լավ, հաջող։ Հա, լևիկ, ջիրի ցարիր, ինչ ասեմ։ Ամա դե աշխատում եմ, բայց մինուսով եմ աշխատում, կապեկ չկա ծերիս։ Ինչնա մինուսով աշխատում, ա ոտները ճերմը միամիտ, դիմակի գործը անա։ Բա, ասա հորը սարև ախպեր, բա կոմբիկոր մի գործ չեր անեմ։ Հա, կոմբիկոր մի գործ էր անեմ, հիմա էլ դիմակի գործը անեմ, հլա կարծեմ ես բան աննել ա ինքը իրամ, նյամ, նյամ, լավ նա, այս դեղին էլ լավն են ախպեր, ուշկս կինեմա, նյամ։ Սրիակ էր պարազիտ գյադենի, հենց էլ ունեմ ու չեմ տալի։